Շնորհակալ եմ։ Մինչև հանձնարարականներին անցնելը, հարգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ բոլոր դատական ատյանները անցնելով կոնսերվատորիայի այգին վերջապես վերադարձել է Երևանի քաղաքապետարանի լիազորության ներքո և պարոն Բեգոյան, պարոն Պետոյան, նախ և առաջ եկեք սկսենք մաքրման աշխատանքները այնտեղ, բոլոր հնարավոր պոտենցիալ, այսպես ասած, առաջին քայլերը, որոնք որ պետք է արվեն, մենք կարող ենք սկսել և նաև սկսենք դիտարկել բոլոր այն առաջարկությունները, որոնք որ ունեցել ենք այգու վերակառուցման, կանաչապատման և մնացյալ ամենի, երևի թե հենց այս շաբաթ մի քննարկում իրականացնենք և շարժվենք առաջ, կարծում եմ կարևոր հատված է և մեր ամենակարևոր այգիներից մեկն էր, որը գտնվում էր շատ վատ վիճակում և շատ ուրախ եմ, որ վերջապես իրավական բոլոր հարցերը լուծվել են և բոլորին, ովքեր այս գործընթացի մասնակից են եղել, ուզում եմ շնորհակալություն հայտնել։